Ոչ միայն լրագրողներ առանց սահմանների, այլ նաև Freedom House-ը, Human Rights Watch-ը, Պետդեպարտամենտի զեկույցներում է դրա մասին ընդգծվել, որ սուր բևեռացում է տեղի ունեցել Հայաստանում լրատվական դաշտում, եւ շատ հետաքրքիր էր, որ այդ զեկույցներում նույնպես ասվում էր, որ այստեղ պետությունը անելիք ունի, այսինքն ինքը պետք է ինչ-որ քայլեր նախաձեռնի, ինֆորմացիոն ոլորտում իրականացվող քաղաքականությունը միգուցե, եթե կարելի է ասել, որ մենք ունենք այդպիսի քաղաքականություն, որովհետև շատ փորձագետներ, նաև ես կարող եմ պնդել, որ այդպիսի քաղաքականություն գոյություն չունի։ Քաղաքականությունը ամենևին էլ չի նշանակում ինչ որ վերահսկողություն, ճիշտ հակառակը, լրատվական դաշտի հետ աշխատանք, պետական մարմինների աշխատանքը կարելի է կատարելագործել, կարելի է այն ինֆորմացիոն վակուումը, որը որ ժամանակ առ ժամանակ տարբեր խնդիրների վերաբերյալ առաջանում է, լցնել եւ չթողնել ասեկոսեների կամ այսպես fake լուրերի հույսին։ Այնպես որ, այո, այստեղ նախաձեռնությունը հասարակության եւ քաղաքական դաշտի բևեռացումն էլ իհարկե առաջին հերթին պետության խնդիրն է։